Asta ne-a iubit ca 400 de ani, asta ne-a zâmbit, noi suntem la asta și zic asta. Asta e, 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 Aha. Հիմա մի քիչ առաջ բերեմ, մի քիչ առաջ։ Ներգամ կմտնի։ Արի մի քիչ։ Արի ստոպ։ Թեթևակի փռացա դեպի ծա։ Թեթևակի չի դիմ քիչ բլի բլի տեղ ասի։ Ահա։ Ուի։ Արի, արի, թեթևակի չի կան մենք։ Բանա, բարի է նայ, որ ասում եմ։ Դրածով մենք արժանի մաշն ենք հելել։ Բարձրամ եմ։ Stop.